Եկո ռամդենի մեծ ամիս ին մովեդիտ չու են ռեստորան կակլեպշի, սադաց մինդա դագատուալի երբինոտ ռավ վիտարեբա գադավ սեբուլիա տերիտորիա սամթավրոբո մանքանեպիտ բելա մատգանշի ախլա։ Սխետան ծխոլեպի ռամդենի մեծ ամիս ինչ են ասև է դավինախետ սավարահուտոտու պարլամենտիս թանջտոմարիս դացույս ամսախուրիս ծեղրի ռոմելի չէույի դա շիտա տերիտորիազը դա մաշին ուերո գործկի դայինախես չուենի գադամղեպիչ գուպիկ ամերա դարազես կարեպի արձերթի շեսասրոլի դեն չու են արգոցրով ավալես դացույս թանեմշրոմ լեպց, ռոմելի չիտա տերիտորիազ է խավտրոմ ինպորմացիա միածոդան չու են շեսախեպ։ Մե ախլ օպերատոր ստխորոմ գամում խոյս գադելատ գլտետ դա դագատվալի երեպինոտ տերիտորիազ է ախտեպակ բելա մանքան մուացխադես բելո դեպիտ, ռոտիս դատովեմ են իսինի ռեստորանցրով դավուսուատ ես կիտխովի, թումցա դադաստուրովի չեկուծլի ատկատրով կարտուլեցնով իս լիդերպիս նացիլի ախլա իմ խոպեպա ռեստորանշի պրիվատ ուլի խոնիսի էպա այամ գամջուրոլ է շուշեպ բիդան։ Չանց չում շուշեպիտ ադգլզը դա բունեբրույի այությունպիս իլդերապիս գամուսուլիս շեսապամիս ադագի բրունդավի թերշիր ուղրծքի մովիսմենտ մատ կոմենտարեպս։ Մատլոբա լիզա լասարեշուս մաշ